բոլորը քեզ սիրում են, որովհետև դու ինձ ամեն մի դժվար պահի օգնության ես հասնում, իմ բարի մամաս։ Որովհետև դու մեր խաղաղության աղավնին ես, մեր լեն ու նեղ օրերի կիսողը։ Որովհետև իմ կյանքն ես, իմ մաման ես, իմ հրեշտակն ես, արևս։ Դու իմ համար միշտ մեծ քույր ես, քո հետ անցկացրած ամեն րոպեները իմ համար հաճույք է։ Սիրում եմ քեզ, Արմինս։ Որովհետև դու իմ խելացի, խորագետ ու տաղանդավոր կինն ես։ Որովհետև աշխարհի մի ամենաթանկ մարդն ես։ Որովհետև իմ բարի ջերմ ու սիրալի քույրն ես։ Որովհետև դու իմ համով ու ոսկու ձեռներով մարդուն ես։ Որովհետև դու մեր կյանքն ես։ Որովհետև Արմինն է հասիկ դու լավ ես։ Որովհետև դու շատ հոգատար ես ու մարդավոր, Արմին ես։ Դու խո։ Մտածես ես կարիքով երկու բանի ունենակ։ Տատիկը սիրում եմ, երկու բաճիկը սիրում եմ։ Արմինս, սիրունս, ծնունդդ շնորհավոր, կյանքս քեզ աշխարհի ամենալավ բարիքներն են ցանկանում, երջանկություն, սեր, ինչ ասեմ, ամեն րոպեներն ու պահերը քո հետ անցկացրած ինձ ուրախություն աբեր է, երջանկություն, միշտ սիրում եմ քեզ անչափ։ Արգելի Արմինե, ես քեզ շատ եմ սիրում ու մաղթում եմ ամենալավ բաները։ Ես գիտեմ, թե ինչու Արմին է հարցին, թե ինչ է թույլում։ Արմինե խորիկ, հեպի բյոս դե թույլում։ Մամ, միակ անթերի մարդ։ Այնքան երջանիկ եմ, որ նույնիսկ անթերի բառն է անբավարար, որպեսզի քեզ բնութագրի։ Դու քեզանով մի աշխարհ ես, աշխարհ բարության, աշխարհ ներողամտության, աշխարհ գեղեցկության, անշահախնդիր մեծ սիրո։ Ես ամենահաջողակ մարդն եմ այս երկրագնդում, քանի որ ունեմ քեզ, մարդու, ում շնորհիվ ես եմ, ում շնորհիվ մի ամբողջ բարեկամություն ունի հպարտանալու առիթ, ում շնորհիվ ամեն վայրկյան, ամեն ակնթարթ ինձ երջանիկ եմ զգում։ Ես որքան էլ փորձեմ բառերով նկարագրել զգացածս, մեկ է ինձ մոտ չի ստացվի, քանի որ հսկայական է այն բարի ներաշխարը, որ դու ունես, և ահռելի է այն սերը, որ տածում ես բոլորի հանդեպ։ Ծնունդդ շնորհավոր, շնորհակալ եմ, որ դու կաս։